ուրեմն շնորհակալություն կուզեմ հայտնել ձեր մասնակցության համար։ Այսինքն մեր երկրորդ շաբաթվա երկրորդ լսարանն է, այսօրվա նյութը Լիբանանն է։ Լիբանանը իր ընկերատնտեսական իրավիճակի մեջ այս մասի մեզ պիտի ներկայացնե պարոն Սերոբ Օհանյանը։ Պարոն Սերոբ Օհանյանը Լիբանանի Հավորդ Կարագոզյան հաստատության տնօրենն է։ Պիտի շեշտեմ, որ ինքը Հովագիմյան Մանուկյան բարեգործականի Հովագիմյան Մանուկյան դպրոցի շրջանավարտ է, 2000-ին Business Administration-ի իր ստացած է Հայգազյան համալսարանեն, 2007-ին Master's degree ստացած է Հայգազյան համալսարանեն, ավելի ուշ 2017-ին դարձյալ Masters-ը Public Health ջուրի մեջ Բեյրութի ամերիկյան համալսարանեն, ինքը 2003 տարեշրջանեն 2003 դարմն է մինչև 2011 ծառայած է Հավորդ Կարագոզյան հաստատության որպես փոխտնօրեն 2011-ին եւ ամենադակնավալի օրերուն երբ որ սուրիացի ժողովրդի հոսք կար թեպի Լիբանան ինքը իրեն վստահված է հաստատության տնօրենությունը ես շնորհակալ եմ պարոն Սերոբին որ առաջին իսկ ցանկես ամիջապես ընտարաճեց առանց ավելորդ ցերեմոնիի մենք համաձայնեցանք որ ինքը այսօր մեր զեկուցապերը դիտել այսօր այս հարթակը պիտի վարե դոկտոր Անտոնիկ Տակեսյանը ցանոթ մտավորական Հայգազյան համալսարանի հայագիտական հանդեսի գլխավոր խմբակիրն է նույն ժամանակ նույն համալսարանին սպիրտի ուսումնասիրության կենտրոնի տնօրենը ինքը մեր տերտերուն հենարանն է եւ ընդհանրապես մեր բարեկամը ես հիմա խոսքը դոկտոր Տակեսյանին դիտեմ ինքը իր գարկին պարոն Օհանյանին փոխանցի Բարեկամ բոլորս ավոր խմբակ մնենք այսօրվա նյութը պաստորեն արդեն վանսեվագը սահավ Լիբանանի տնտեսական ընկերային եւ այլն վիճակն է ասիկա կարեւոր է այն առումով որ մանավանդ վերջին տարիներուն լիբանյան աստակնապներուն բերմիջին արևելյան ընդհանուր դակնաբին նաեւ լիբանանյան այս ձանր իրականության Permամբ զանազան խոսակցություններ կան, զանազան գնահատումներ կան, արձագանացումներ կան, եթե կուզեք լիբանանյան ամբողջ կացության։ Ադոր համար մենք նախընտրեցինք, որ ուղղակի պատասխանատու վստահելի աղբյուրը գտնանք այս մասին, կամ մեզի լուսաբանություններ ունենանք ավելի եւ բոլորս միասին, որովհետեւ այս բղդոր պատկերի մեջ Փորձենք լավագույնս դեսնել գացությունը, հստակադեսությունը առաջանա եւ այդ հստակադեսությունը մեզի առաջացնե որոշ չափով անձը որ Սերոբ Օհանյան, բան Սերոբ Օհանյանն է, քաչադեվիակ է ինքը հասկացության, Լիբանանի կացության մանավանդ, լուսաբանությունը որ որոշ չափով դերս քիչ մնալ վերջ կուտակամ գնահատեցնի առնվազն, դարացայնություններու այն հսկա ալիքը նպատակային եւ միտումնավոր երբեմն, որոնք որոշ անորոշությունը եւ խոճապային վիճակը կհարաճացնեն Լիբանանի իրականության խնդրով։ Սերոբ սիրելիս խոսքը կուգդե, բարի եկար։ Այո, բարև ձեզ։ Շնորհակալ ենք պարոն Սևակ եւ դոկտոր Տակեսյան այս հրավերին համար սիրելի բարեկամներ, բարև ձեզ։ Ուրեմն ինձ ըսվեցավ որ այսօր խոսիմ լիբանանյան տակնապի մասին կոնե հայկական աշխարհը ներս առողջապահական, ֆինանսական, կենցաղային, կրթական եւ այլն այս հարցերու մասին ուրեմն ես ցեզի պիտի ասեմ իմ experiences ինչ կտեսնեմ եւ ինչ կլա օրվան ընթացքին եւ յետ կնան անշուշտ արիթը պիտի դամ ցեր բոլորին դոկտոր Տակեսյանին առաջնորդությամբ որ Եթե ովևէ մեկ հարցումներ կան կամ լուսաբանություններ կան, ես պատրաստ եմ իմ բաժինս կատարելու։ Ուրեմն բարձրապես ներածակամը, ուրեմն երբ դնորենությունը ստանցնեցի Լիբանանի Կարագոզյան հիմնարկի կամ Կարագոզյան բարեգործական բարեսիրական հաստատության 2011-ին, ուրեմն բզդիկ ստատիստիկ մգուզեմ տալ։ 2011-ին մենք օրական Կարագոզյան հիմնարկը գնտուներ 75 բարակա։ Ուրեմն օրվան ընթացքին 75 մարդ, 75 անձ գնտունեինք, որովհետեւ այս ժողովուրդը այս 75 անհատները ստանան բժշկական կամ ընկերային ծառայություններ։
Կորոնային առաջ ուրեմն 9 տարիներ յետք կորոնա հիվանդութենեն կորոնայի այս ժահրեն առաջ օրական սկսանք ընդունել 350 անց իսկ այսօր 435 մարդ ընդունեցինք Երևակայեցեք 9 տարի առաջ 75 անհատ կընդունեինք այսօր 435 մարդ մեկ օրվա մեջ Երևակայեցեք որքան փոխվեցավ, որքան բարդացավ, որքան ինչս եմ ձանրապերվեցավ վիճակը ուրեմն երբ կսեմ այսչափ անհատ նաև իմդի առնելով թե հայերը եւ թե ոչ հայերը գիտեք Կարագոզյան գետրոնը Լիբանանի մեջ Կարագոզյան գետրոնը գործե բուրչամուտի մեջ ինչպես նաև անջարի մեջ ալ ուրեմն այս տիվերը բուրչամուտ եւ անջար միասնապարեն ուրեմն մենք նախաբես կընդունեինք 75 հիվանդ ընդհանրապես 75-ն 65-ը հայ էին այսօր կընդունենք որ 435 մարդ 435-ն արդեն իսկ 250-ը հայեր են ուրեմն Լիբանանի մեջ մեր Կարագոզյան հիմնարկը ծառայությունները ուրեմն իրականության արժեվ գտնվեցանք որ պետք է որ creative լայնք մեր ծառայության մեջ որպեսզի հասնենք մեր ժողովրդին օժանդակության չենք կրնար traditional ծառայությունները բահեր ինչ որ սկսած էր Կարագոզյանի աշխատանքները Լիբանանի ներս 1939-ը սկսյալ ուրեմն ուզեցինք երթալով զարգացնել մանավանդ որ 2011-ին երբ ստացեցի դոնորենությունը մեր ժողովրդին իմ ժողովրդիս պետքերը բազմապատկվեցան եւ ուրեմն պետք է որ դարբեր տեսակ ծառայություններ նոր աշխատանքներ պետք է մեջտեղ բերեինք եւ ահա ասիկ այսօր 2020 435 անհատ ընդունիկ մեկ օրվա մեջ ուրեմն մեր ծառայությունը ստիպեցանք ունենալ զանազան ծառայություններ որոնք գբաժնվին ասենք թե 3 հիմնական բաժանմունքներուն առաջին բաժանմունքը բժշկական բաժանմունք մնե երկրորդ բաժանմունքը ընկերային ծառայության բաժանմունք մնե իսկ երրորդը ուսումնական հadoop կարիք ունեցող հայ աշակերտներու ծառայություն ուրեմն առաջինը որ բժշկական ծառայություն է ուրեմն բժշկական ծառայությունը ունենք օրական ունենք 15 բժիշկներ այսինքն 15 տարբեր կլինիկ 15 տարբեր բժիշկներ անհատներ որոնք կընդունին օրական 250 անհատներ ուրեմն 15 կլինիկները շարված կլան 15 բժիշկ ներկա գտնված կլան ամեն գեզ ժամանակամը 15 հիվանդ կմտնե 15 հիվանդը դուրս կերտա ուրիշ 15 հիվանդ կմտնե եւ ուրեմն այս ծևով օրվան ընթացքին 250 հիվանդ կընդունենք Բարս հիվանդ, ոչ կորոնա, այսինքն մեկը անհատ մնե հայ կամ ոչ հայ, որոնք պետք ունի բժշկական խնամքի եւ ուրեմն Կարագոզյան գետրոն գուկաբուր չամուտ կամ անջար եւ կստանա պետք եղածն բժշկական խնամքներ։ Երկրորդ բաժանմունքը ունենք ընկերային ծառայության բաժանմունք, ընկերային ծառայության բաժանմունքը հոստեղը միայն կընդունենք հայ բարականերուն, օրվան ընթացքին հոս այս բաժանմունքը կընդունենք 25 կամ 30 հայ բարականեր օրվան ընթացքին մեկ օրվա մեջ, որոնք հայ ընտանիքները պետքություն ունին ընկերային օժանդակություններ, լա ադոնք ուդեստեղեն, լա ադոնք հիվանդանոցի օժանդակություն կամ թեղորայքի օժանդակություն։ Վերջերս մենք սկսանք տեսնել հայ ընտանիքներ, որոնք իսկապես պետքություն ունին գերագուրի, այսինքն ծրարի, ուրեմն Կորձակցապար հայկական, բարեսիրական եւ բարեգործական մյուս բոլոր կազմակերպություններուն հետ ընկերային ծառայողները արդեն իսկ գաբի մեջ են ուրեմն այս բաժանմունքը մենք ունենք 5 վկայալ ընկերային ծառայողներ որոնք հայ ժողովրդին մերիներուն իմիներուս օրական օգտակար գտարնան բժշկական ընկերային գերագուրի կամ դարբեր բարդ բարականերուն, որոնք իրենց խնամք կգտանինք։ Իսկ երրորդ բաժանմունքը ուսումնական հատուկ կարիք ունեցող հայ աշակերտներու բաժանմունքն է,
ուրեմն հոս նորեն գտնունիկ միայն հայ փոքրիկներուն եւ իրենց ծնողներուն, որոնք պետքություն ունին psychosocial support։ Ուրեմն ունենք հայ specialist-ներ, լա donc ուղավարժ կամ psychologist կամ speech therapist եւ այլն, ուրեմն հոս նաեւ պետք եղած counseling service-ը գուտանք հայ ընտանիքներուն։ Ուրեմն այս բաժանմունքը մենք օրական կընդունենք 10-15 հայ բարակա օրվան ընթացքին, որոնք հայ փոքրիկները, հայ ասենք թե երեխաները պետքություն ունին counseling services։ Ուրեմն այս բոլորը մենք միասին իսկ տեղարանի բաժանմունքը մենք օրական կընդունենք 100-130 բարականեր, որոնք գուկան մեր մոտ եւ բժշկական բաժանմունքեն անտին կստանան տեղորայք։ Այս թիվերը ես ցեզի գուտամ գոր մեր experience-ը օրական, ուրեմն այսօրվա դրությամբ 435 բարակա կընդունենք մեկ օրվա մեջ, որոնց մեծամասնությունը 250-ը բժշկական բաժանմունքն է, 130-ը տեղորայքն է, իսկ մնացածը ընկերային ծառայության բաժանմունքը։ Վերջին 9 տարվան ընթացքին, այսինքն այսօրվա դակնաբը մեկ անգամեն հանգարց չի ծնավ։ Այսօրվա դակնաբը մեկ անգամեն գամած անցյալ դարի գամատկեց առաջ արդեն մենք ագանադես եղանք եւ սկսանք տեսնել հայ ընտանիքներ, հայ վարականեր, որոնք նախապես բարեկեցիկ վիճակի մեջ կապրեին, սակայն այսօր այլևս գացությունը չեն գնար որ հանդուրժեր եւ այլևս դժբախտաբար դժվար եւ ներկայացության մեջ մտան եւ պետքություն ունեցան հայկական գազམ་ագերբություններուն եւ ուրեմն այս հայ ընտանիքները սկսան հայկական գազམ་ագերբության թուրերը զառնել, including Կարագոզյան հաստատությունը, որովհետեւ պետք է ղաց խնամք ստանան։ Օրվան ընթացքին, որ 250 բարակա գտնունինք, ուրեմն 250 բարակային արդեն 125-ը գեսը 50% հայերն են, մնացած 50%-ը ոչ հայերն են, որոնք մեր թրացիներն են, որ բուրչամուտ կպնանգին, բուրչամուտ կամ դաուրը այս շրջաներներ, ուրեմն 125 հայ բարականեր են օրական, կոնե 25 կամ 30 հայ ընտանիք, առաջին անգամը լավ Կարագոզյան գետրոն գուկան, օրական, նախապես իրենք պետք չունեին Կարագոզյանի ասենք թե բժշկական խնամքին, մեկը որ իվանց կլար իր անձնական private բժշկին կով գիտար, իրեք լիբանան open market է, ով որ գուզե կրնա իր անձնական բժշկին կով երթալ, սակայն գերեվա վերջերս ընկերային եւ տնտեսական վիճակը շատ ծանր գաստեգոր եւ ուրեմն այս ժողովուրդը, մեր ժողովուրդը, իմ ժողովուրդս պետք ունի բժշկական խնամքի եւ դերմը պետք է կա որովհետեւ լա ասենք թե մատչելի բարձր high quality բարձր որակով բժշկական խնամք եւ ուրախ եմ որ մենք գրծանք այս ծառայությունը կատարել ունենալով օրվան ընթացքին 15 տարբեր բժիշկներ 15 տարբեր մասնակիցներ օրվան ընթացքին գարենան գրծան ներկա գտնվի եւ դակավին ներկա գտնվին որպեսզի բժշկական խնամքը կատարեն Բիդի խնդրեմ որ ուղղակի լիբանանյան գացության անցնելի առաջ քիչը համարոդագի սուրիահայության վիճակը Բեյրութի մեջ ադիգա ներկայացնեց շատ ամփոփ երբ եկան որքան եկան ինչ էին գլխավոր խնդիրները եւ այսօր ինչ վիճակի մեջ են իրենք աս եթե մի քանի ասենք թե մինչև 5 վայրկյանի մեջ եթե գարնաս սուրիայի քաղաքականներուն մասին խոսիլ երբ եկան ուրգե եկան միայն դամասկոսեն միայն հալեբեն չեմ գիտեր ինչ տարիքային համեմատության մեջ էին ասոնք ինչ էին իրենց խնդիրները ինչ խնդիրներ չգրցանք մենք 2011 Okay կուկ դե խոսքը եւ այսօր ինչ վիճակի մեջ են իրենք 2011 թվականին երբ Սուրիո հարցը սկսավ
արդեն մենք սկսանք տեսնել հայ ընտանիքներ, որոնք քաղտեցին Սուրիայեն եւ Լիբանան հասան։ Մանավանդ Բուրչամուտ։ 2012-ին, երբ Հալեբը ինգավ, սկսանք տեսնել ալավելի Սուրիահայ ընտանիքներ մանավանդ Հալեբեն, որոնք Լիբանան եկան, իմասնավորապես Բուրչամուտ, ուրեմն 2011-2012-ին կորցակցաբար հայկական բարեսիրական եւ բարեգործական տարբեր գազམ་ագերբություններ ունետ, including Ջինիշյան հինարկ, հայ օգնության միություն, հայ բարեգործական կանոն միություն, ասկային առաջնորդարան, 3 հայ կուսակցությունները, այսինքն բոլորը ամենքս միասին կորցակցաբար Կարագոզյան հաստատության հիմնարկին, որովհետեւ Կարագոզյանը ուներ արդեն պետք եղած structure, այսինքն մենք ենք որ ունենք 5 հատ ընկերային ծառայողներ, ամենա full time ընկերային ծառայող, ուրեմն մենք արդեն structure-ը ունեինք իբր Կարագոզյան հաստատություն եւ ուրեմն սկսանք կորցակցել United Nations-ին հետ, որովհետեւ մեր Սուրիահայ ընտանիքներուն օժանդակությունը ընկերային եւ բժշկական օժանդակությունը տանք։ Սուրիահայ ընտանիքներեն երիտասարդությունը կամ ադոք որոնք ուսյալ խավը կամ ադոք որոնք գրցան նյութական կամ նյութաբես ասենք թե բարեբաշտ հայ ընտանիքները որոնք գրցան իրենց կոմարներով, իրենց փողերով հասնի Լիբանան, ջարմիկ գտնվեցան եւ արագ շարժեցան եւ շուտով գրցան 2012, 2013, 2014 տարեշրջանին գրցան քաղտել Լիբանանեն դուրս երթալ դեպի Եվրոպա, մանավանդ Եվրոպա եւ Ավստրալիա։ Ուրեմն դարի քաղտը կամ արտակաղտը Լիբանանեն Սուրիահայ ընտանիքներուն Լիբանանեն դուրս արտակաղտը դարի ավելի դժվարացավ եւ ահավասիկ այսօր 2020 թվականին մնացին այդ Սուրիահայ ընտանիքները Լիբանանեն ներս, որոնք ասենք թե այդ դժվար եւ ծանր կամ պայմանի մեջ կապրին եւ կամ դարիքով մեծ են ուրեմն երիտասարդները գրցան քաղտել Լիբանանեն դուրս դեպի Եվրոպա եւ Ավստրալիա, սակայն դարեցները մնացին, ուրեմն այդ Լիբանան, ուրեմն այդ հույսով մնացին Լիբանան, որ հուսանք օրմա այդ տիկետը կա եւ գրնան Եվրոպա կամ Ավստրալիա երթան, ուրեմն մենք ինչ որ գիտենք մեր database-ն, մենք ունենք 300 Սուրիահայ ընտանիքներ, 300 Սուրիահայ ընտանիքներ, որոնք դակավին մինչև այսօր Լիբանանեն, ինչ որ մենք գիտենք, եւ ասոնց տիպը երթալով գավելնագոր, որովհետեւ նախաբես կարիքավոր չէին, բայց հիմա 2020 թվականին այլևս կարիքավոր եղան եւ սկսավ իրենց առողջապահական վիճակը ավելի բարձրանալ, գիտեք, որքանով դարիքը բարձրանա մարդուն եւ որքանով որ ստրես ունենա եւ իր զավակները դուրսն պետքություն ունի մեգումը կամ հաստատությանը կամ ընկերային ծառայողի կամ խմբագի որ իրեն պետք եղած խնամ կդանի ուրեմն մենք մեր database-ի մեջ այսօր ունենք եւ գիտենք 300 Սուրիահայ ընտանիքներ որոնք դակավին Բեյրութ են ինչ որ մենք գիտենք կրնալ 300-ն շատ ավելի է տիվը որոնք հերթապար շարունակապար բժշկական ընկերային կենցաղային դպրոցական ինչ ասեմ դոկտոր Դակեսյան վիճակը բարդ է դպրոցական վիճակը բարդ է գիտեք հայ վարժարանները Լիբանանի մեջ հայկական բոլոր վարժարանները հիմա այլևս ծրի չէ այլևս եւ հարկակներս բոլոր հայկական վարժարաններուն հայ ընտանիքներ ունենք, լա Սուրիահայ ընտանիքներ կամ Լիբանանահայ ընտանիքներ, որոնք չեն գնար կամ կարողությունը չունին եւ չեն գնար գրտաթոշակը վճարել։ Սկսանք տեսնել հայ ընտանիքներ, հայ երեխաներ, Սուրիահայ կամ Լիբանանահայ երեխաներ, որոնք հայկական վարժարաններն դուրս կան գոր նյութական բաժար, կոնե ինչ որ գիտեմ նյութական բաժարով ինձ սխալ մի հասկանաք ես բոլոր վարժարաններուն գսիրեմ կհարկեմ բոլոր հայերը հայկական վարժարանները շատ լավ գործ կդարեն սակայն ընկերային
ընկերային գործող եմ ես, ընկերային գործիչ եմ, գուզեմ դեսնել այս բանը, գուզեմ ասել այս իրականությունը, նաև սկսանք դեսնել հայ երդասարտներ, որոնք համալսարաններեն դուրս սկսան տրվել, որովհետև նյութական ֆինանսական չեն գնալ, որ պետք է հոգալ։ Սուրիական բարակային, Սուրիա հայերյան վիճակը ավելի բարդ է, որովհետև իրենք իբր սուրիացի երբ հիվանդանոց պիտի մտնեն եւ եթե United Nations-ը չի վճարել, ասենք թե insurance, որ Սուրիա հայերը insurance չունին եւ իրենց միակ insurance-ը United Nations-ն է եւ եթե UN-ը budget cut ունի վերջերս եւ եթե UN-ը ասե ոչ, ուրեմն Սուրիա հայը 100% ինքը պետք է վճարի իր հիվանդանոցային ծախսը եւ ասիկա հսկայական գումար է։ Անշուշտ Լիբանան Լիբանանցին այս վիճակի մեջ է այսօր, որովհետեւ Լիբանան առողջապահության նախարարությունը անկարող է, որ հիվանդանոցային օժանդակություն դա Լիբանանցին, ուրեմն Լիբանանը հայանալ, երբ հիվանդանոց մտնեն նորեն insurance կամ social security դաման coverage չունի, եւ ուրեմն ահավասիկ Լիբանանը հայ եւ Սուրիա հայը ահավասիկ երթալով dependent եղան հայկական բարեգործական կամ հայկական բարեսիրական կազմակերպություններուն, ինչպես Քարագոզյան հիմնարկը, Ջինիշյան հիմնարկը, հայ օգնության միությունը, հոպենետմենը, ասկային վարչությունը, ասկային եկեղեցին եւ այլն այս բոլորը։ Հրամեցեք։ Սերոբ, քիչ մը Լիբանանի մասին, Լիբանանյան գացության մասին խոսենք։ Լավ գլա որ դու անդրադառնաս թե գլխավոր խնդիրները ինչ են։ Ինչ տոկոսի մասին խոսենք, որ Լիբանանյան քանի տոկոսն է որ այսօր գարիկավոր վիճակի մեջ է։ Թիվ մոդավորապես եթե կարենաս մոդարված գերացումը, կնահատումը գադարել այս առումով, գլխավոր խնդիրները ինչ են եւ ուր ասենք թե բարեսիրական հաստատությունները գաճողին գոր եւ ուր չեն գտնար գոր ախտարել այս դժվարությունները։ Առայժմ այսքան։ Ես ինչ որ բիդի խոսիմ, ես field worker եմ, գիտեք, ես օրական կորձի վրա եմ եւ օրական մարդ կընդունենք։ Ուրեմն բժշկական բաժանմունքը որ գսեի, որ Քարագոզյանի բարակային, Քարագոզյանի հիմնագի մենք օրական կընդունենք, ուրեմն ինչպես որսի 250 մարդ։ Մեկ օրվա մեջ 250 հիվանդ։ 125-ը հայ են։ 125-ն արդեն իսկ 30-ը նոր անհատներ են։ Ուրեմն, դոկտոր, օրական 25-ն 30 նոր հայ մարդ կամ գին անհատ կընդունենք, որոնք ուրեմն ինչ որ մերկով գուկան, երևակայեցեք, օրական 25-ն 30 նոր հայ անց, որուն բժշկական խնամքի պետքություն ունի։ Նախապես այս մարդը անձնական բժշկի կով գերտար, ուրեմն կարողություն ուներ, որ private դոկտորի կով երտա եւ վճարե եւ այլն, բայց այսօր ֆինանսական բաժարով, ընկերատնտեսական բաժարով կարողություն չի, ուրեմն մենք օրական ընդունենք նոր բարականներ 25-ն 30 նոր բարակա, ասոնց վիճակը բարդ վիճակ չեն, կորոնա չէ, պարզապես մեկը բժշկի կով պետք է բժշկի պետքություն ունի սրտապան դեսնելու պետքություն ունի իր զավակը անհանգիստ է իր դիգինը հղի է ինքը երեկոյան չէ քնացած լավ եւ բժշկի պետք է դեսնե ուրեմն հոսանքը 125 անհատեն 25 կամ 30 նոր անհատներ ահավասիկ փամը մեզ Զիգսեմ միան Կարագոզյան գետրոնի բարակային կխոսիմ։ Ուրեմն 15 բժիշկները, որ դարբեր տեսակ մասնակետներ են, որոնք գծարային եւ գործեն մեր մոտ, լա adonk սրտապան, լա adonk մանգապուժ, լա գինեկոլոգ, լա շաքարի կամ քաղցկեղի հիվանդություն եւ այլն։ Ուրեմն դիագնոսիսն յետք երբ մենք դեսնենք Օրվան ընթացքին կոնե 5 հայ մարդ, որոնց վիճակը բարդացած է եւ պետք է
հիվանդանոց մտնե հոն է որ մեր խնդրեմը կա դոկտոր օրական ունինք 5-ին 7 հայ անհատներ օրական որոնց վիճակը բարդացած է եւ անպայման պետք է հիվանդանոց մտնե Շփախտավա մենք առողջապահական կենտրոն ենք primary health care center ենք մենք հիվանդանոց չենք եւ երբ հայ ընտանիքը հայ մարդը փոքրիկը կամ դարեցը կամ դիգինը երբ diagnose լա եւ երբ պետք է diagnosis-ին յետք որ եղբայր գուվիճակը շատ բարդացած է եւ հիվանդանոց պետք է մտնես դու այսօր եւ պետք է կորձողությունը լաս կամ հիվանդ ուրեմն հոն է որ մեր ընկերային ծառայողները իրար կանցնին եւ գգաբին հայկական բարեկիրական բարեկորձական դարբեր ընկերային ծառայություններուն եկեղեցվո հոսոն որբեսի ֆինանսավորումը գտնվի փամը գտնվի down payment-ը գտնվի որբեսի այս մարդը հիվանդանոց մտնի Սերոբ ուրեմն ես պիտի ընդհանրեմ քեզ Սերոբ հիմա օքեյ կարևոր բարակա եթե պետք է լա մարամասություններու հարցումներ կան բժշկական մարամասություններու երթանկանոր բայց ուրեմն կարևոր բարակա է բժշկական խնդիրները կարևոր բարակա են ուրիշ ինչ ընկերային ինչ դակնապներ գտի մակրավեգորը ուրեմն համայնքը բժշկությունը բժշկական իր պարտություններ ունի արդեն ընկերայինը իր պարտություն ընկերայինը ասենք թե այս հայ ընտանիքը առողջ է Թեորայքի պետքությունի բժիշկ տեսնելու պետքությունի սակայն անկորձ է որովհետև անկորձ է նյութական օժանդակության պետքություն ունի գերագուրի պետքություն ունի իր դան վարձքը վճարելու պետքություն ունի իր դունի ճուրի վճարում այսինքն ընկերային հարցեր ունի ուրեմն հոս է որ case work-ը մենք կսենք հոս է որ ընկերային ծառայողը իր կորձը գադարե իր ծառայությունները գադարե home visit կնե դուն գդանե դունը գայցել է home visit իհարկե եթե պետք է եւ ընկերային ծառայողը իր ընկերային social assistance ընկերային աշխատանքները գդանի երրորդը ունենք mental health care սկսանք տեսնել հայ ընտանիքներ որոնք mental health care այսինքն մտային եւ հոգեվոր հարցեր ունին ստրեսը աչափ իրենց սկսանք տեսնել depression anxiety disorder եւ այս սակ բարականներ եւ ստիպեցանք որ նոր պաշտամունք բանալ Կարագոյանի կենտրոններս ադիալ տնել mental health care unit եւ ունեցանք psychiatrist physician doctor եւ psychologist ուրեմն ունենք մենք 4 անհատներ երկու հատ psychologist եւ երկու հատ psychiatrist օրական ներկա գտնվի որովհետեւ mental health care հարցերը դանենք եւ անշուշտ mental health care-ին կողքի ունենք իրենց թեորայքը չղային հարցերու եւ այլն այս հարցերու եւ 4-րդ նյութը որ կա դպրոցականն է երեխաները երդասարդ երեխաները բադանիները ուրեմն կորոնայի պատճառով 3-4 ամիս է որ դպրոց չի գար այս երեխաները դունը մնացել են եւ դունը մնալով դարբեր տեսակ ստրեսներ մեջտեղ եկավ մայր եւ զավակ կամ մայր եւ հայր ընտանիք եւ զավակ փոխհարաբերության հարցեր օհո ինչեր մեջտեղ ելա ուրեմն ստիպեցանք ունենալ մեր գազմեն ներս ոչ թե միայն ընկերային ծառայող հավա child psychologist որովհետեւ պետք է գացենք բժշկական ընկերային բժշկական խնամքը գադարենք պետք է գացը գադարենք ուրեմն ես կրնամ ասել դոկտոր 4 տեսակ 4 անգյուններ 4 բարականեր բժշկական ընկերային mental health care եւ մանուկներու կամ երեխաներու համեմատ children with special needs կամ children with special educational needs ասոնք հայ երեխաները փամուչունին բարձրապես 4 ամիս է դուրը մնացել են սելով քիչ մդունի հարցը ստրեսը եւ այն այս ամեն բաները հարցեր եղած են հրամեցեք Սե եթե սելիկունից սե բայց ես կուզեի որ հետեւյալը հարցնել հիմա Պաստորեն քույտուն երբ որ գսես որ դպրոցական մդային հոգևոր անկորձություն եւ բժշկական դու խոսիս որ բոլոր բավական լայն զիրիմը մասին եւ այն խումբը որ գուկա գործեր բան Կարագոյան կամ ուրիշ տեղեր գրնաս մոդավորաբեր սել ասոնք ըստ երևույթին նյութական դժվարություն ունին որովհետեւ ինքնապավ չեն եւ ստիպված են բարեսիրական դերմ երթալ գրնաս մոդավորաբեր սել ու կնահատումը ինչ է թե քանի դոգոսի մասին խոսենք որ Լիբանանի համայնքի քանի դոգոսը այս կացության մեջ է կգարձես որ
Yes, Ասիկա կուզեմ հարցնել։ քանի մտիվեր գիտեմ, ուրեմն գիտեմ որ եւ դեղյակ եմ որ ասկային առաջնորդարանը ունի 3000 հայ ընտանիքներու ցուցակ կորցակցաբար բոլոր հայ արաքելական եկեղեցիներու հետ ուրեմն այս 3000 հայ ընտանիքները հերթապար ամսական գստանան եւ իրի շարունակեն ստանան coupons գերագուրի օժանդակություններ գիտեմ որ հայ բարեգործական ընդհանուր միությունը հոբենեցմենը ունի 2000-ն 3000 անհատ հայ ընտանիքներու ցուցակներ որոնք դարբեր են ուրեմն եթե հոբենեցմենը ասենք միջին աշխով ասենք 2500 ահավասիկ եղավ 5500 Կարագոզյանը արդեն ունի 1500 ցուցակ ահավասիկ 6000 հայ ընտանիք եղավ Ունինք այնտեղը հայ կաթողիկե եկեղեցին եւ ունինք հայ ավետարանական ընկերային ծառայության գրասենյակը ուրեմն եթե հայ կաթողիկեները եւ հայ ավետարանականները միասնապար ունենան 2000 ընտանիք ահավասիկ 8000 հայ ընտանիք եղավ 8000 հայ ընտանիք ինչ որ գիտենք բոլորը մեկ միասին անշուշտ այնտեղը ունինք երեք կուսակցությունները որ երեք կուսակցությունները իրենց գարկին ունին ցուցակ ունինք նաև դարբեր տեսակ կազմակերպություններ հիմա մեկ անունները դիչիշեմ եւ նաև ունինք անհատական ասենք թե ծառայություններ անհատներ կամ որոնք չեն հայտարարել իրենք գիտեն որ իրենց տրացին կարիքավոր է հայ եւ ինքը իր տրացին կողքարը Արդյոք fundraising-ի այսպես ասած հանքանագության որևէ արդյոք հանքանագությունը միայն նյութական է, թե ուրիշ ծևեր կան, որ կարելի է օգտակար դառնալ, ասենք թե հայօջախի այս դակնապներուն հարցում ունիմ թե մոդարովես քաղաքին կանի դոգոսն է այս բանը, այս 8000 հոգին ընտանիքին կանի դոգոսը գազմի մի չեմ գիտեր ադոր պատասխանը, բայց գրնամ հիշեցնել, որ 2000-ականներուն նման սերվեյը եղավ, Արցախույզմի եղավ եւ արդյունքը այն էր, որ մոդարովես այն ադենդագաբին լիբանայության մոդարովես 30%-ը Թուրքեն աջակցություն կստանար եւ ադով կկոյադեվեր եւ ընդամենը 30%-ն էր մոդարովես 1/3 ավելի ճիշտ է, որ ինքնապավ էր այդ օրերում Սերոպաջի սիմատում ինչպես կհամակրվին որ այս տիպերը արդյոք կրկնություններ կան Թուրքեն աջակցությունը ինչպես կգնգալվի եւ ինչ տեսակի աջակցություն կգնգալվի Հաջիս այս մասին Այո Ուրեմն ստատիստիկս չունիմ չեմ գիտեր հայ ընտանիքները ընդհանուր լիբանանահայ ընտանիքներուն որքան դոգոսը համեմատել չեմ գիտեր չունիմ ստատիստիկս երկրորդ կորձակցությունը բարակա առ բարակա է միասին աշխատելով այսինքն եթե հայ մարդը հայ մեկ եւ հիվանդանոց պիտի մտնե եւ այս մարդը պետքություն ունի սրդի կորձողության որոնք $10,000 պետքություն ունի մեծ գումար մնե ուրեմն հայկական բարեսիրական բարեկորձական եւ եկեղեցական եւ նաեւ գուսակցական գազագերբությունները բոլորը միասնաբար ամեն մեկը փամը գտարնա Mega $100 գուտա, մուսը $500, Կարագոզյանը $300, չեմ գիտեր, Ջինիշյա ամեն մեկը փամ օգտարար գտարնա, որովհետեւ այս հայ ընտանիքը հայ բարական, ասենք թե հիվանդանոց մտնե եւ բժշկական խնամ կստանա, միասին աշխատելով, միասին համակրելով։ Հոստերը TV բարակային TV չէ որ պիտի նայես, հաբա պետք է որ պիտի նայես։ Մեկ գա որ հանգարց քաղցկեղ ունեցավ եւ կենսեր ունեցավ եւ պետք ունի օժանդակության Ուրեմն քանակը չէ հաբա կոմարն է ան ադներ քանակը քիչ կլա բայց կոմարը հսկայական մեծ ծախս կլա Ուրեմն հոսե որ համատրումը գկադարվի հայկական բարեգործական եւ բարեսիրական դարբեր գազագերբություններն հետ միասին անշուշտ կորցակցաբար բոլորը երեսփոխանական գրասենյակ ասկային առաջնորդարան հայ ավետարանական ընկերային ծառայության գրասենյակ այսինքն բոլորը միասին ամեն մեկը հավատացեք ամեն մեկ հայկական գազագերբություն ինքնիր լուման ցերկ երգարե որբեսի օգտակար դառնա այս հայ ընտանիքին որբեսի հայ ընտանիքը ոտքի գնա որոնք
ընկերային կամ բժշկական կամ առողջապահական հարց ունի։ Ուրեմն statistics չեմ գնահատել, դոկտոր չեմ գնահատել, որ լիբանանահայության 30%-ը գարիկավոր դարձավ, չեմ գիտեր։ Բայց ես ինչ որ գիտեմ, որ օրական գտնունիմ որ նոր հայ ընտանիքներ, որոնք նախաբես պետք չունեին Կարագոզյանի բժշկական խնամքին, անձական դոկտորի կողգերտային եւ գրնային վճարել անձական դոկտորի, ասենք թե այթեկինը, բայց այսօր ադիալ չեն կարող, հավա ադոր համար Կարագոզյան գուկան կամ ուրիշ տեղեր, որբեսի բժշկական խնամք ստանան։ Հրամեցեք։ Ներողություն, ես միջամտություն գտնեմ բարձրապես բամը հստակացնելու համար։ Մի քիչ կարևոր հարցում կար, որ կարևոր է որոշ պատկերացում մտալ, որ լիբանանահայ գաղութը որքան է, որովհետեւ հասկանանք, որ աստիվերը ինչ նշանակել։ 8000 ընտանիքի օգնության մասին խոսվեցավ։ Եթե ընտանիքը միջին հաշվով 4 հոգի հաշվի, նյուկլեար ընտանիքն է, 24000 հոգի գինեա։ Լիբանանահայ գաղութին 32000 գները, 32000 հոգի գինե։ Իմ հաշվարկով 32000-ը գաղութին եսն է։ Հետո պատկերը պետք է ստական այդտեղի վրա, որովհետև ոչ բոլորը լիբանանի մարմասության դերնյակ են, ոչ այսօր կարգավորություն դրանք որ բանենք որ քանի օքի լիբանանի գաղութը։ Լիբանանի գաղութը 50-60,000 գնացել է մեր հաշվարկով։ Ես կուզեմ որ այստեղ հավելում անել Սևագին ասածին լիբանանահայություն այսօր 50-60,000 դերես 60,000-ի մոտ գաշվե, բայց մենք այս տիվի մեջ չենք ընդգրկել խառն ամուսնություններում մանավանդ հայ գիներ օդար ամուսնություններ գնկած հայ ընտանիքներու բաժինը չենք ընդգրկել որ գանցնի մյուս հարցումին սերոբ որ հարաճիգա մարդահրավերներ ինչ կտեսնես այսինքն Սուրիահայեր եկան եւ կախտահայ վիճակ ունեին, աստեղ որոշ բաներ կարելի եղավ, ինչպես զարգացավ անոնց այդ, այսինքն իրենց սցենարիոյին նման, արդյոք լիբանանահայ այստակնա բուր պիտի երթա եւ ինչ բյուջետի մասին կխոսենք որ, ասալ հարցումը էր որ ուղղվեցավ։ Հարաճիգա հեռանկարները ինչ են եւ բյուջետի մասին հաջից մեզի։ Ուրեմն Լիբանանի ուրեմն թիմեք մենք կդեսնենք որ անգումը լիբանանյան կառավարության այսինքն լիբանանի կառավարությունը անկարող է չի գնար շարունակել օգտակար դառնալ լիբանանցին բժշկական ընկերային հարցերը հոգալու համար ուրեմն լիբանանցին մեջ լիբանանահայն ալգա որ լիբանանահայը երբ պիտի չունենա hospital հիվանդանոցային coverage պիտի չունենա թեղորայքի օժանդակություն պիտի չունենա cancer տեղերու օժանդակություն որովհետև օրեօր կտեսնենք անգումը լիբանանյան կառավարության երկրորդ կտեսնենք բարձր դոգոսով անկորդություն Լիբանանի մեջ, ուրեմն լիբանանահայնալ անկորդության մեջ պիտի մտնե, ուրեմն որովհետև անկորդության թիվը շատ բարձր է եւ նաեւ լիբանանյան լիրային purchasing power-ը ինգավ, ուրեմն պիտի տեսնենք նաեւ հայ ընտանիքներ, որոնք գարիկավոր հասարակի մեջ պիտի մտնեն, նաեւ պիտի տեսնենք հայ ընտանիքներ, որոնք հայ աշակերտներ դպրոցի դուրս պիտի մնան, հայ երիտասարդներ պիտի չի կարողանան համալսարան երթալ եւ նաեւ պիտի տեսնենք հուսահատություն եւ social delinquents հայկական խավելներ երրորդ պիտի տեսնենք արտակախտ կամ ներքախտ լիբանանեն դուրս դեպի Հայաստան մանավանդ դեպի Հայաստան ուր լիբանանցի հայը երիտասարդը 18 տարեկան երբ դպրոցը ավարտեց իրեն համար արիթ է option է որ Հայաստան երթա Հայաստան քաղաքն է որ հոն ուսանի թեգուս ավելի արժան ավելի հարմար իսկ ուրեմն այս հայ երիտասարդը լիբանանցի հայ երիտասարդը որ Հայաստան պիտի երթա ուսանելու համար արա ինքն իր
կուլխունջարը բիտնայի, որովհետև իր ընտանիքը Լիբանանեն ներս դի չի գրնան իրեն օգտակար դառնալ։ Լա ուսանելու համար թեւի Հայաստան կամ թեւի ուրիշ տեղ, ուր որ իրեն financial aid կամ ֆոնդը գտնվի, որովհետև այս հայ երիտասարդը բիդի չի գրնա Լիբանանեն ներս համալսարան երթա նյութական բաժարով։ Չորրորդ պիտի տեսնենք հայ ընտանիքներու թիվը dependency ավելի շատացած հայկական գազագերբություններուն եւ հայկական միություններուն ուրեմն այս հայ լիբանանցի հայ ընտանիքը ավելի երթալով dependent ավելի երթալով պիտի dependent հայկական բարեսիրական բարեգործական եւ եկեղեցական գազագերբություններուն հետ որովհետեւ իր վիճակը ավելի քեշ է անշուշտ պիտի տեսնենք նաև բնակարանային հարցեր ուրեմն այսինքն հայ երիտասարդը պիտի չի գտնադուն քնել եւ եթե պիտի բսակվի կամ պիտի ամուսնանա եւ փորդուն պիտի շինե պիտի չի գտնադուն վարձել կամ նոր դուն քնել եւ ուրեմն այսիսակ ընտանեկան հարցեր պիտի ըլլա եւ վերջապես պիտի ունենանք mental health care հոգեբանական մտային հարցեր որոնք այսինքն depression, anxiety disorder եւ այլն։ Ասիգա է որ իրականությունն է որ մենք կտեսնենք որ անշուշտ պիտի տեսնենք հայ երիտասարդներ որոնք դակ արյուն պիտի ըլլան եւ լիբանանյան ասենք թե political դակտաբի մեջ պիտի քլորվին եւ երթալով ասենք դակ արյուն ասենք երիտասարդներ դակ արյուն ցավասակ բաներ պիտի ունենան իսկ մենք ինչ պիտենք որովհետեւ ասիգա իրականությունն է որ մեր արժեվ պիտի ըլլա մենք իբր հայկական գազագերբություններ հայկական եկեղեցի հայկական ասենք թե միություններ մենք պետք է սորվինք ավելիով իրարու հետ աշխատիլ մենք պետք է սորվինք եւ պիտի սորվինք ավելիով կովկովի կալ եւ նեցուկ կանգնիլ գրնակ դառնալ իրար որովհետեւ պետք եղած օժանդակությունը ավելի լավ ձևով օգտակար դառնանք առաջին երկրորդ մենք պետք է ելանք creative ըլանք եւ ժողովրդին պետք է նայելով մենք պետք է այդ պետքին պետք է գած խնամ կդանենք պետք է չասենք որ mental health care տաբու է եւ psychologist կամ psychiatrist-ի մեջ պետք է չի մտնենք պետք է ունենք creative high երիտասարդ ուժերու որովհետեւ դարբեր տեսակի պրոգրամներ հարաճացնենք որովհետեւ մեր ժողովրդին բարձր բահենք եւ երրորդ մենք պետք է ունենք ֆինանսական օժանդակություն որովհետեւ հայկական գազագերբությունները առանցին բիլի չի գրնանք ֆինանսական օժանդակությունները բերել ուրեմն հոս մենք պետք է ելանք creative եւ ծուրզարնենք միջազգային գազագերբություններուն մեջ եւ ինչպես 100 տարիներ առաջ Քրիմյան հայրիկը ասավ իր խրադի մեջ իր բատկային մեջ երկաթե շերեփը հա ուրեմն մենք հիմա պետք է որ մենք մեր երկաթե շերեփը շինենք եւ ծուրզարնենք միջազգային գազագերբություններուն լա Եվրոմիություն կամ լա դարբեր տեսակ United Nations կամ դարբեր տեսակ գազագերբություններուն որ մեր ունեցած ֆինանսական ասենք թե գարելիության գողքին additional գողքին Parent դարբեր տեսակի financial assistance որ լա sustainable եւ շարունակապար մարդահրավերը հսկայական է արիտն է որ սորվինք եւ ավելիով սորվինք միասին աշխատելու բոլորս եկեղեցիները գուսակցությունը միությունը չեմ գիտեր բարեգործականը, բարեսիրականը, Կարագոզյանը բոլորս միասին աշխատելու որովհետեւ նպատակը մեր ժողովուրդը ոտքի բահել է եւ շարունակական continuity չեք կնարսել ընտանիքին որ տուն անցյալ ամիս օժանդակություն ստացար ինչ է այս ամիսը նորեն եկած է եւ ուրեմն այս ծևով է որ մենք պետք է լանք creative եւ մենք պետք է լանք մեր աշխատանքը ես տակամից ցեզի գլսեմ որ երեք տականությունը ընդհանրեցավ բայց ես դենիդեմ հրամետ
Սերոպնայի ես քիչ մարդ չսի, բայց կուզեմ գործել, որ կումեջդ մենք կտեսնենք Լիբանանի հայօջախին երիտասարդությունը, երիտասարդ վիճակը, okay? Եվ գիտենք, բոլորս գիտենք արդեն, որ քու դինամիզմը, քու աշխատունակությունը, աշխուժությունը բացառիկ է, դու շատ մեծ դեր կխաղաս, որ այն փաստը, որ Կարագեզյան հաստատության շուրջ հավաքվեցան Լիբանանի պարեսիրական միությունները եւ համատուրումը կկատարվի, դիգա գխոսի թե հաստատության պաշտոնեության եւ քու նվիրումիտ մասին, որոնց մասին մենք հասկաց չունենք։ Մի խումբ հարցումներ ունի Սերոպ։ Քիչ մարդ 8000 ընտանիքի մասին խոսեցար։ Ասոնց մեկ քանի basic needs-ի մասին գրնաս, քանին basic needs-ի մասին գրնաս խոսիլ մեկ, երկրորդ արտագաղթի խնդիր տրվեցավ եւ երկու առումներով Սուրիահայ արտագաղթ եւ Լիբանանահայ արտագաղթ, երրորդ հարցումը Հայաստանի հետ այս արտագաղթի եւ կամ ոչ միայն արտագաղթի, որտեղ ուղղություն մգա դեպի Հայաստան, ոչ միայն արտագաղթի առումով համատրության կամ գործակցության, բայց նաեւ օգտագործության նպաստի եւ դերս այլ միջոցներ ալգան, որ հայերենի պետությունը կգնա բանանել, օգտագործել։ Հետևաբար այս հարցումներ ունիմ, ուրեմն basic needs, քանի դոգոսի մասին խոսենք, Սուրիահայ եւ Լիբանանի արտագաղթ, Հայաստանի հետ գործակցություն, համատրություն այս առումով։ Basic needs-ը դարուփերի գախում ունի ընտանիքի վիճակը։ Առաջին basic needs-ը գերագուրն է, երկրորդը բնակարանն է, մեկը որ իր դունի մեջ պիտի ապրի, 4 բադի մեջ պիտի ապրի եւ այդ ընտանիքին, այդ մարդուն, այդ բարակային պետք է առողջ պահել իր տանը մեջ եւ առողջ ամբողջ ծավալով։ Ուրեմն basic needs-ը գա բարձ գենցաղային է, որ պիտի ապրի, իրեն գերագուր պիտի դաս, թեղորայքը պիտի դաս, վարձքը պիտի դաս եւ ճուրի եւ երեքտեղանություն, որպես այս հայ ընտանիքը ապրի առաջին։ Երկրորդ, քիչ ավելի բարձրացնենք, եթե մեկը հիվանդ է, քրոնիկ հիվանդություն ունի, պետքություն ունի թեղորայքի, պետքություն ունի բժշկական խնամքի, ուրեմն պետք է շարունակաբար աշխատանք տարվի, որպես այս մարդը, այս անձը իր թեղերը առնե եւ իր medical status-ը բահե, ավելի չի վատ դառնա, որտեղ եթե մեկը այսօր ասենք թե սրդի հիվանդություն ունի եւ կոնտրոլդ չէ, գրանալ 2 տարի մեջ այս մարդը սրդի գործողություն պետք է ունենա եւ ահավասի քսկայական ծախսի արժեվ գտնվի։ Ուրեմն prevention աշխատանք, prevention եւ education աշխատանք պետք է դարվի եւ գդարվի, որովհետեւ այս մարդը իր առողջությամբ stable լա եւ ավելի չի պարտանամ։ Basic needs-ը քիչ ավելի պարտացնենք, եթե ընտանիքի մեջ կա դերունիմը, որ դունի մեջ կաբրի, իրենց հետ միասին կաբրի, դարեց է եւ այս դարեցը անգողին գծարայ է։ Ուրեմն այս դարեցին պետք է որ խրամք տարվի, շորիկ, հատկացվի hygiene kit, հատկացվի պետք է գած խրամք տարվի այս ձերունին, որովհետեւ մարդը կամ գինը մեծ մաման առողջ մնա դունի մեջ, իր ընտանիքի մեջ մնա։ Ուրեմն basic needs-ը դոկտոր դարբեր տեսակի խավեր ունենք մեր հայկական կետնի վրա։ Ունենք հայ ընտանիքներ, որոնք նախապես իրենց դարեցները գրնային հոգ տանել, սակայն այսօր չեն կարող։ Մենք այսօր Կարագոզյանը, ես ունի 150 հայ դարեց, որոնք շաբաթական պետքություն ունին hygiene kits հսկայական կոմաներով, հսկա բյուջեի մասին կխոսենք, որ պետք է խնամք տանենք եւ պետք է գած օժանդակությունը տանք մեր հայ ընտանիքներուն։ Ուրեմն basic social needs-ը գդարուփերի գախում ունի, գա մարդիկ, որ միայն գերագուրով գրնան ինքնապավ հարցնել, սակայն ուրիշներ գա, որ գերագուրին գողքին պետքություն ունին թեղորայք, պետք ունին psychosocial support, եւ այլն։ Երկրորդը արտագաղթը Սուրիահայ եւ Լիբանանահայ վստահ եղեք, որ երդասարտը Լիբանանցի հայ երդասարտը կամ Սուրիացի հայ երդասարտը առաջին արիցին բիլիսկե եւ Լիբանանը ճուստի է։ Լա ատիգա Հայաստան կամ Սերոպ ներողություն ընդդեմ քեզ, ասիգա միայն Սուրիահայ եւ Լիբանանի երդասարտին բարական չէ։ Ընդհանրապես լիբանանցի երդասարտին բարական է։
այսօրուն առավել եւս։ Okay, ասմասին Իսկ Հայաստան իսկ հիմա արդակախտի վարակային ընդհանրապես հայը, լիբանանցի հայը կամ սուրիացի հայը երդասարտները ուսյալ են։ Ուրեմն ուսյալ հայ երդասարտը խելացի է եւ ինքնին կգրնա լավ կորցը ապահովել լիբանանեն դուրս լա արաբական ծոցի աշխարհը կամ դարբերդեղ։ Իսկ ավելի փոքր դարիքով 18 տարեկան 17 տարեկան նոր շրջանաբար հայ երդասարտը արդեն իսկ համալսարաններ գտիմե որ Հայաստանի մեջ իվերտա հոնդեղ ուսանի աբացիկ Հայաստանի մեջ այսօր ունենք բավական զանգվածային լիբանանահայ եւ սուրիահայ երդասարտներ 18-19 տարեկաններ որոնք լիբանանը ցկեցին եւ Հայաստան կացին եւ հոնդեղ ուսանին որ իսկ երրորդ նյութը Հայաստանի կառավարությունը ինչ կնե որ այս զանգվածային հանտով ես տեղյակ չեմ համատրություն կա կորզակցություն կա հաղորդակցություն կա չեմ գիտեր ես չեմ գիտեր Okay. Հոն չեմ, ես հոն չեմ։ Լավ, ես ուրիշ հարցումներ ունիմ։ Սերոբ, այսին ուղղված հարցումներ կան։ Անգախ մարմիններ կան, որոնք լիբանանյան իրականության մեջ հայ եւ ոչ հայ։ Անգախ մարմիններ կան, որոնք ինքնակլուխ, ասանք տնեն բար, ինքնակլուխ գսադարեն գոր ընկերատնտեսական խնդիրներու հաղթարման, այսինքն, ասենք թե Rotary Club-ը որ որոշ ադոնք ցեզի հետ խորտակցապար կնեն թե անգախ կնեն ասի մեկ երկրորդ հարցումը արդյոք այս բարեսիրական այս կենտրոնական մարմինը այսպես կոչեմ մագի հետ կորզակցություն կա եւ երրորդ բյուջետի մասին գուզեի գոր հարցնել բայց եթե հստակ է Երանի մեզի քիչ մկաղապար դաստե Սուրիահայ դատնաբի Սուրիահայ քաղաքականներու խնդրով ինչպիսի բյուջետ եղավ ոչ թե ինչպես կոյացավ, անի ուրիշ հարց է, բայց որքան բյուջետ պետք եղավ, որ ընթացք այսին հաղթահարվի որոշ չափով խնդիրը։ Այո, ուրեմն այո, անգախ ես ասի խոսքից մեջ, որ անգախ հայ կամ ոչ հայ զանգվածայիններ կան, ինչպես ասի վարպետները, ֆաբրիկատորները կամ թրացին, մեկը որ հայ ահակին անգախ հերոսներ կան, որոնք հայկական, բարեգործական, բարեսիրական, եկեղեցական գազམ་ակերպություններն դուրս կաշխատին, լա Rotary Club, լա եկեղեցիները, լա դարբեր տեսակի movement-ները, որոնք ասոնք ցերկ երկարեն իրենց շրջանագին, within their circle, իրենց շրջանագիններ։ Եվ մենք իբր Կարագոզյան հաստատություն գստանանք տելեֆոններ, գստանանք դարբեր տեսակի counseling services որ մարդիկ կան որոնք գսեն որ մենք կուզենք հայերու օգտակար դառնալ Rotary Club լա դարբեր տեսակի կազմակերպություններ եւ երկներկով կան գիտեք իրենց դեպիալներ ունին եւ իրենց դեպիալներու վարակային պետք եղած բաներն են օրինակ Rotary Club-ը վերջերս Կարագոզյանի դուրս ակին ասին որ մենք կուզենք օգտակար դառնալ 60 հայ ընտանիքներուն մեզի ասեք ովքեր են ուր են ասոնք եւ մենք ասենք եւ Rotary-ին իրեն ուրեմն այո անգախ գազམ་ակերպություններ կա Rotary եւ Rotary նմանները երկրորդ մագի հետ կորցակցությունը Կարագոզյան հիմնարկը մենք 2012-ին իվեր մագի հետ կորցակցենք լա UNHCR լա UNDP լա UNICEF եւ այլն ուրեմն մագի հետ կորցակցությունը մեծ առավելություն ունի, որովհետև մենք վերջերս վստահություն շահեցանք մագի ասենք թե գազམ་ակերպության հետ եւ լա World Food Program կամ դարբեր տեսակի United Nations level գազམ་ակերպություններ ունենք մենք իբր Կարագոզյան հիմնարկ կաշխատինք հետերին սակայն մագը չսեր որ օկտոբերը հայ պետք է լա Մագը գսե որ օկտոբերը պետք է լա refugee Սուրիացի, Իրաքցի։ Հիմա մենք գտնենք Սուրիահայ, մենք գտնենք լիստի մեջ Լիբանանահայ։ Մագին վերջերս կսենք որ United Nations-ին որ լիբանանցի ընտանիքներ կա որ պետքություն ունին, okay գսենք մենք գտնենք լիստի մեջ Lebanese Armenians։ Բայց մագին հետ կորցակցությունը
չես կրնալ զանազանել, չես կրնալ ասել որ մենք միայն հայերու պիտի օգնենք եւ ուրեմն ուստի այսպես է։ Մագի հետ կորտակցության մեջ է եւ ադիգա մեծ արաբերությունն է, որովհետեւ մագը թուրգփանա դարբեր գազագերբություններուն and it creates synergy. Գիտեք, վերջավորության միան իմ կորտս չէ, այսինքն միան Կարագոզյան կամ միան հայկական գազագերբություններ կորտը չէ։ Ուրեմն միասին աշխատելու պետք եւ նաեւ international community որ միասին պետք է օժանդակությունը կատարենք։ Ադոր համար Կարագոզյանի մեջ 250 անհատ որ գտնունին բժշկական բաժանմունքեր միան գեսն է որ հայ են։ Մնացած գեսը հայ չէ։ Որպես holistic approach մըլա եւ երրորդը բյուջեի բարակային հսկա է ասիկեն ես կրնամ ասել մեր գազագերբության բարակային որովհետեւ համահայկական միջհայկական բյուջեական նյութերու մասին ես չեմ գիտեր սակայն Կարագոզյանի բարակային գիտեմ եւ ուրախ եմ որ վարչական Կարագոզյան հաստատության վարչական մարմինը իրավասությունը տվավ ինձի որ Կարագոզյան հիմնարկի ֆինանսական օժանդակութենեն զատ գողքին կարենամ project proposals եւ fundraise գադարել եւ թուրզարնել Եվրոմիության United Nations-ի embassies դարբեր դեսակ embassy-ներուն որովհետեւ Կարագոզյան հիմնարկի գողքին նաեւ փամը բերենք երկաթե շերեփ ունենանք որովհետեւ գարենակ օգտագործել մեր ժողովրդին ինչ որ գրցանք ընել 2012-ին մինչև այսօր բյուջեի բարակային Կարագոզյանի բյուջեն դիփարանի բյուջեն մենք կստանանք Կարագոզյան հիմնարկեն $700,000 տարեկան իսկ international գազագերբություններն եւ դարբեր դեսակ Լիբանանի առողջապահության նախարարություն, թեգորայք, in-kind contribution, չեմ գիտեր ինչ, դարբեր դեսակ աշխատել գրցանք նաև $1 միլիոն կամ քիչ ավելի բագաս $900,000 օժանդակություն կապ, այսինքն ծևով գրցանք match անել թե Կարագոզյանի ասենք դված օժանդակությունը եւ նույնանման օժանդակությունը ապահովել դարբեր դեսակի գազագերբություն որ ասոք երկու հատ մեկ միասնաբար ահաբասիկ ունեցանք մենք դարեգան $1.5 միլիոն բյուջե որ բոլորը 100% մուտք եւ ելք կլա մեր բարակային եւ այս ծևով գրցանք մինչեւ այսօր գրցանք մեկ եղած օժանդակությունը կատարել անշուշտ չեմ ասել չեմ ուզել որ 100% կրնանք որ բոլորին օգտագործանալ եւ այնն այս անմիշիկ բարերը սակայն պետք է փամենենք գիտեք աստարաշունչի մեջ ալգսի աստված եթե մեկ տաղավ տվավ դունակ մեկադին գողքի մեկադալ մենք գրցանք մեկադին գողքի մեկադալ մեկ տաղավ միևս տնել ավավսիկ երկու տաղանցով գրցանք օժանդակությունը կատարել այո դոկտոր հրամեցեք Սերոբ հետեւյալ հարցում ունիմ հիմա Սկիզբ երբ որ կներկայացնեի որ քեզ ասի որ պատասխանատուի խոսք է վստահելի խոսք է կաչադեղյա գաղբյուր է okay եւ կարեւոր լուսապանություններ պիտի դաս բնականաբար քեզ մի ակնկալություն այն է որովհետեւ այս դարացայնությունները եւ բղդոր բադգերը որ ունին քիչ մհստականա որոշ չափով այո խորքի մեջ իրավես բղդոր բադգեր է եւ դերևս ալ շեշտված դարացայնություններ կան ավելի բագաս դարբեր համեմատություններով Terevs նաև ասիգա աս ամբողջ այս բազմացայնության մեջ հարց կբարձրանա բանի fundraising legitimacy այսինքն շատ աբուշ օրինակ դամ ես անցամ գրնամ ելել ասել որ հանգանակության ելել եւ բայց ես բան չունիմ credibility չունիմ այդ առումով հետեւաբար աս խնդիրը ինչպես կարձարծվի որ համատրված է ասիգա Ուրգեգու գարկմը մարմիններու արդասահմանի մեջ եւ ընդհանրապես աս մասին գրնաս լուսապանություն դալ մեզի աջիս Հիմա ես օրինակ համար գրնամ ելել իմ գլուխես ասել որ ես fundraising կնեմ գոր եւ ադիգա գրնամ ասել դերևս բայց քեզ գուզենք լսել աս խնդրով Նայեք ես կներկայացնեմ իմ գազագերբությունս
Karagözyan հիմնարկ ես կներկայացնեմ եւ նաեւ իբր Karagözyan հիմնարկ նաեւ ժողովներու ներկայացնելին միջ բարեսիրական հայկական ասենք թե մարմնին որոնց մեջ կա բոլոր այսինքն մեծամասնություն գազագերբությունները հայ օգնության միությունը Ջինիշյան հիմնարկը ասկային առաջնորդարանը հայ կաթողիկ եկեղեցին հայ ավետարանական ընկերային ծառայության գրասենյակը եւ այլն զվարթնոց կետրոնը եւ այլն կաթողիկ արաքելական ավետարանական այսինքն transparency բարակային այսինքն Chiga consolidated financial statement for բոլորը մեկ միասին եկած է մեկ տեղ financial statement ունի Chiga adak pamali panani մեջ ասկային առաջնորդարանը ունի իր ֆինանսական դախտակը Կարագոզյան հիմնարկը ունի իր ֆինանսական դախտակը չեմ գիտեր ու դարբեր ուրիշ Ջինիշյան հիմնարկը ունի իր ֆինանսական դախտակը fundraise legitimacy բարակային այո գան հայկական անհատներ որոնք իրենք fundraise կգադարեն եւ իրենք ասենք թե գարքին օժանդակություն կգադարեն հայ ընտանիքներուն բայց բարասխանելով ցեզի ես կրնամ բարասխանել Կարագոզյանի բարակային կրնամ ցեզի դերյակ բահել Կարագոզյանի բարակային որ մենք regional գազագերբություն ենք որ գործենք նաեւ Հայաստանի մեջ եւ Լիբանանի ներս մեր գետրոնը Նյու Յորք է եւ ուրեմն իբր regional foundation մենք ունենք policies and procedures որոնց մեջ կա credibility եւ այսինքն մենք կսենք մեր Կարագոզյանի բարակային մենք կսենք credibility has two legs performance եւ transparency ուրեմն մեր բարակային բոլոր լա մագի գազագերբությունները որ մենք կգործակցենք կամ embassy-ները որ մենք կգործակցենք կամ Եվրոմիությունը գիտեք Եվրոմիության հետ մենք կգործակցենք եւ Եվրոմիության հետ funding առնելու համար օհո ինչերու մեջ պետք է մտնենք audit report եւ այլն մեր բարակային ես կրնամ ասել որ transparency ամեն ինչերից հստակ է եւ ամեն ինչերից հստակ սակայն քաոթային բարակային միջ բարեսիրական հայկական քաոթային բարակային ընդհանուր consolidated financial statement չկա Դերս լավ գլար որ ասենք բանի այս ռիպորտները հրադարագվին քիչ ավելի transparency բայց նաև իրազեկման խնդրով մյուս հարցումը որ ունի միջ այդ գնայինք որ հարցումներուն հետևյալն է սերո արդյոք այս մարմինը այս խնդիրները հաղթահարող մարմինը այս հանձնախումբը կամ ինչ որ գուզես կոչ այս բարեսիրական համատրությունը proactively աշխատիգոր թե ասենք թե ես դրամ ունիմ ծեր տուրը գզարնեմ որ թե դուք կուկակ կոր արդեն ինձ կպնդրեք կոր եւ աս արումով ինչպես կրնանք քիչ ավելի օգտակար լալ իրարու չեմ գիտեր համատրումը բոլորը ես բոլորին անունով չեմ գնալ խոսիլ ես մաստիկ մնեմ բոլորը այսինքն չեմ գիտեր 10 դերսակ տարբեր գազագերբություններ են ասկային առաջնորդարանը գա կաթողիկները կան ավետարանականը գա Կարագոզյանը գա Ջինիշյանը գա յալլա համատրումը գա բայց գիտե դուք proactive բարը կործածեցիք հիմա ինձ համար proactive բարը ասիկն նախաձեռնող է այսինքն provision արչևը նայող է plan ընող է գիտեք չեմ գիտեր հայկականորեն բոլորը մեկ միասին որքանով proactively գմտածեն չեմ գիտեր ունենք առաջնորդները ես չեմ գնար առաջնորդներուն կամ քաղուտին առաջնորդի անունով ես խոսիլ սակայն ես կրնամ խոսիլ մեր գազագերբության անունով Կարագոզյան գազագերբության անունով ուրախ եմ որ վարչությունը վարչական մարմինը որ ինձի վստահեցած է ինձի դված է որ դնորինեմ ղեկավարեմ
Կարագոզյան գազագերբությունը, որ 100 տարվա գազագերբություն է, որոնց վերջին 20 տարիները ես ներկա էի, Գորնամ ասել, որ վերջին 20 տարվան ընթացքին, ինչպես որ introduction-ից մեջ ասի, փոքրիկ հայկական գազագերբությունը, որ օրական 75 մարդ կընտրուներ, այսօր կընտրունի 435 անհատ։ Մեկ օրվա մեջ։ Այսօր մենք ունենք մեկ օրվա մեջ 65 healthcare workers, 65 պաշտոնյա, բժիշկ, հիվանդաբահուի, թերապևտ, psychologist եւ այլն։ Եվ այս մարդոցմեն գեսեն ավելի հայեր են։ Բժշկական բաժանմունքն է, որ 50% հայեր են, բայց մնացած բաժանմունքը ընկերային ծառայության եւ այլն 100% հայ են։ Կարագոզյան հիմնարկն է, որ մենք ունենք 5 հատ full time ընկերային ծառայողներ, որ չեմ գիտեր ուրեմն բարասխանելով ցեզի ես բարասխանադու եմ մեր խումբը գիտեք ես չեմ նոր գործը խումբն է it's a teamwork Ես ճիշտ ատմասին մի դարձնեմ խումբը է որ մեր խումբն է որ պետք է մենք ստատիստիկ կհավաքենք եւ ստատիստիկին հիման վրա ծրագիրներ գործենք Կարագոզյանի աշխատանքը անանք հրամեցեք Նայես վերից ես ինչ հաջողակիությամբ կհանդիպի այս մարմինը համատրությունը եւ ինչ է այս ժողովները որ գումարեք ինչ է աջենդան ծեր մյուս գեդը եւ հարաճիգայի ծրագիր կամ գնահատում կգադարվի Եվ արդյոք միացյալ հայտարարության մասին կմտածվի, որ մենք այս կարիքները պիտի ունենանք, կամ այս տագնապներում պիտի մտնենք, կամ հետևյալ անհրաժեշտությունները կան, կամ օրինակի համար ավելի creative մոդենալ մանավանդ աշխատանքային խնդրով, որտեղ ադիգա ահագին բան կրնալուծել եւ չլուծել։ Գխորին որ հոն պիտի հասնենք, դակավին հոն չենք հասած։ Սակայն գխորին որ հոն պիտի հասնենք Ես գիտեմ, որ ազգային առաջնորդարանը բավական սպառված է եւ բավական աշխատանքներ կգադարի Արամ Գաթողոսին, ասենք թե վերջերս նախաձեռնած այս աշխատանքներուն, օժանդակության աշխատանքներուն։ Ես լավադեղյակ եմ հայ արաքելական եկեղեցին հսկայական աշխատանք կդանի եւ ես իբր թե Կարագոզյան եւ թե իբր ամսական սերոպ անյան ներկա գտնվիմ հայ ավետարանական եկեղեցու ծառայություններուն։ Քաչադեղյակ եմ հայ կաթողիկե համայնքին ըրած հսկայական ծառայությունները։ Գիտեմ ինչ կնեն գոր։ Գիտեմ Ջինիշյան հիմնարկը ինչ կգադարի։ Գիտեմ հայ օգնության միությունը ինչ կգադարի։ Զվարթնոց կետրոնը ափիլ իրար օգնության կետրոնը ափեդը սուրբ էջմիածնի գրոնասեր դիգիները ինչ աշխատանքներ կդանեն։ Սակայն Ձեր հարցումը ասելով, որ բոլորը միասին գալով consolidated vision դակավին հոն չի հասանք։ Չեմ գիտեր եթե հոն բիլի հասնենք, որտեղ ունենք հայկական երեսփոխանական գրասենյակը, ունենք անհատներ, անգախները Rotary Club հիշեցիք եւ դատեր անգախներ հիշեցիք։ Չեմ գիտեր եթե բիլի հասնենք հոն ասանք consolidated make ընդհանուր vision հայկական ասենք աշխատանքներով համահայկական աշխատանքներով սակայն գիտեմ որ քիչ մը այստեղ են քիչ մը այնտեղ են իրար օգնության եւ միասնական աշխատանք գա հուսամ որ մը հասնենք այդ տեսլականին որ դու գսիկ դոկտոր Սերոբ շնորհակալություն բոլորի անունով գարձեմ գրնամ այդ շնորհակալություն հայտնել քեզի բայց փոխանցեմ Սևագին Սևագը իբրև գլխավոր հյուրընկալ այս բոլորին ինք տողբան ունեն ապագե Դա մի շեշտեմ որ գլխավոր հյուրընկալություն մենք երեք դերերով աշխատենք այստեղ սարտոնք եւ արևը որոնք ինքորձընկերներով շնորհակալություն գայտնեմ սիրելիներ Սերոպը ասնիգ է շատ կարևոր ձևով դրավ ամեն ինչ, բայց ես անգամ ուզնիկ չեմ, պիտիսեմ, որ այդ միասնական մեկ վիժնով եւ այլն այդ տեսակ բանիմը մենք մեր յանքի մեջ պիտի չի հասնի,
ամբողջ հայաստանյան ընթացքում չենք ասած Լիբանանը բացառություն չի կազմել այսօր մեջ երկու հարցում ուշադրությունը ստավեց որոնց մասին չընդունեցա ես հարցումներն մեկ այն էր որ ինչ եղավ հանգարց որ Լիբանանի կաուտը ասկան նեղի մատնվեցավ Լիբանանը անցած է քաղաքացիական պատերազմ է այս իրավիճակը եւ այս ուշքնությամբ չէ անոր պատասխանը իմ գիտակցությամբ պատասխանները մեկ հետեւյալն է 1975-ին երբ Լիբանանի մեջ քաղաքացիական պատերազմը սկսավ Լիբանանի կաուտը 1974-ին կամ 60-ականներուն վերջ 70-ականներուն սկիզբը իր ոսկետարը գաբրել թե տնտեսական կարողություններով թե մշակույթով թե իր հաստատություններով եւ այլն երբ որ քաղաքացիական պատերազմի մեջ մտանք 15 տարի որոշ տնտեսական հիմք մգար համայնքին մոտ թե միութենական առումով թե անհատական առումով որոնք ծախսվեցան այդ տարիներուն մեկ երկրորդ դեպի երկիր մուտք կար դրամի այսինքն միլիցիաներ կային որոնք կվճարվեին երկրի դուրսեր դրամ կմտներ այս երկրի մեջ եւ ինչ որ ցեվով հավասարակշռվեր այս բամությունը պատերազմը գաղութը նոսրացուց ինչպես որ ամենտեղ կբադայի երդասարտը դրամ ունեցող ուսում ունեցող դուրս կելը եւ գմնա անինչ որ գմնա այսօր մենք 50-60,000 հոգի գաշվենք որպես լիբանանահայ կգարձեմ եւ այսօրվա պայմանները մյուս պայմանները բոլորին դարբեր են այսօրվա պայմանները մեր հաշվարկով շատ ալգարջ պիտի չի դեվե գրնա ասիկա երկար դեվել եւ գրնա շատ ավելի վատտարանալ քաղաքական ենթահող ասոր մեջ ասիկա միան տնտեսական տակնապ չի ասիկա Հունաստանի Կիպրոսի եւ այլն այդ բարականերուն չին մաներ ոստեղ քաղաքական բարաններու կաշկշուկ կա մինչեւ որ մեկ կողմը ձունգի կա հետեւաբար ասիկա գրնա քիչմը երկար դեր կալով բանին այն հարցին որ անանուն կամ նորապույս գազագերբություններ կան որ լիբանանայության անունով գումարներ կհանգանագեն ասիկա երևույթ մնե որ ամեն դեր գրնաբադահիլ միշտ այս տեսակ բաներու մեջ են օգտվողը կփորձե լալ ես չեմ ուզեր գասկածի ենթարկել որ մեկ անուն չունի մանուններ բայց հարցերը մեկ անիգա էր ես մեկ բան գրնամ բգայել եւ ինձ համար այսօր քիչ շոկինգ էր բարոն Սերոպին ասածը ես երեխա դարիքես Կարագոյության հաստատությունը լավ գիտեմ օրհնություն է այս համայնքին համար իր charity կամ մանավանդ մանուկներու ուղղված child welfare-ի հետ կապված իր օժանդակություններով ես հիմա իմանամ որ Կարագոյանի ընդհանուր տարեկան բյուջետը ընդամենը $700,000 է ես մենք այստեղ ներկաներն ալ շատ էր լավ գիտեն որ հայկական գազագերբություններ կան որոնց տարեկան բյուջետը միլիոններ է մինչև 50 միլիոնի հասնում այդ հաստատությունները payroll-ეზատ իրենց պաշտոնեության payroll-ეზատ ինչով է զբաղած են ադիգա յուրաքանչյուրին ես ռանկումին գցեմ սակայն 700,000-ով ասկան աշխատանք գնահատելի է եւ ինձ մենք գանք այս տեսակի աշխատանքներով բայց մեջ սակայն ինքին կագասելու կամ քինով ես կսեմ որ եթե նվիրատվություններ պետք է լան եթե ծեր գարկին դուք ծեր կաուտներու մեջ այս մասին պիտի խոսիկ թող այդ տեսակ բաները գետրոնանան դասական հաստատություններ վրա Կարագոյության ասպարակային ըստ ինձի շատ վստահելի է թող դասական հաստատություններու հասնյալ նվիրատվությունը կա նաև ուրիշ տարբերակը եթե ասիկա երկար դեպ է լավ գլա որ յուրաքանչյուր ընտանիք որտեղ ընտանիքը որ իր ընտանիքին անդամը լա այդպես ավելի նպատակահարմար է ավելի ճիշտ կհասնի գիտե ինչու համար կհասնի մանավանդ արժույթի լիբանանյան դրամի արժույթի անկումով $200 մա այսօր ոստեղ ակին գումար գնե $200 ամերիկացի համար ատկանա չի ցնցեր ամիսի եթե եղբայրը իր եղբորը ընտանիքին հատկացնե ես կարծեմ որ այս քալի քանկրվանը պիտի այսպես կաշկշենք մինչև ասված մեծ է շնորհակալ եմ ձեր մասնակցության համար
մենք կալ չորեքշաբթի դարձյալ բիտանտիվինք, բոլորը հրավիրված եք, դարձյալ հրավերները կբաժնենք, պիտի առնենք ուրիշ համայնքը եւ այդ համայնքի մասին քննարկումներ ունենք, շուտով գայդարենք այն մասին։ Շնորհակալություն ձեր ներկայության համար, բոլորիդ ոմանց բարի լույս, ուրիշներուն բարի այսօր, մյուսներուն գիշեր բարի։ Շնորհակալ եմ պարոն Սերոբ, իրավես շնորհակալ եմ, որովհետեւ համապարփակ կերպով ներկայացրիր ամեն ինչ։ Շնորհակալ եմ դոկտոր Դակեսյան լավագույնս վարելու համար այսօրվա հարթակը։ Merci, merci.